Բարև ձեզ սիրելի կենդանասերներ, դուք դիտում եք Կենդանի հաղորդումը, ուրախ եմ ողջունել ձեզ հերթական անգամ։ Ինչպես արդեն հասկացաք, այսօր մենք պատմում ենք Չիխուախուայի մասին, այս փոքրիկի, այս սիրուն ամովի մասին։ Դե իսկ հիմա դուք կարող եք բաժանորդագրվել մեր ալիքին, ստեղծեք զանգակ, միացնեք լայքերը, թե հակառակը չեմ հիշում, էական չէ, ամեն ինչը արեք, իսկ մենք գնանք Google-ի հետ զբոսնելու։ Վայ, իմիջայլոցն անունը Google է։ Լավն է, չէ՞, անունը տեսնեմ ինչ գիտի նա առհասարակ։ Ջոն, արի գնանք քայլենք։ Չիխուախուաները համարվում են փոքր շներ մեծ սրտով։ Տիրոջ նախասիրություններին հարմարվում են, կարող են լինել եւ բազմոցային շներ եւ ճանապարհորդներ։ Տեղափոխման հարցը բավական հեշտ է։ Բոլոր հյուրանոցներում, որտեղ առաջարկում են գիշերակաց կենդանու հետ, ուրախ են տեսնել այս ցեղատեսակին։ Անունը մեքսիկյան նահանգից է՝ Չիուաուա։ Հենց այս վայրից սկսեցին այս շներն իրենց քայլարշավը աշխարհով մեկ։ Այսօրվա չիխուախուաների նախահայրերը համարվում են տեչիչի շները, որոնց 19-րդ դարում բուծում էին հնդկացի տոլտեկիները։ Փոքր չափերով շներն օգտագործվում էին բնիկների կողմից պրակտիկ նպատակներով, նրանց ուտում էին կամ էլ զոհաբերում էին տեղական աստվածություններին։ Ացտեկների իշխանության անկման հետ տեչիչիներին գրեթե ամբողջությամբ ոչնչացրին իսպանացիները եւ քչաթիվ շներ թաքնվեցին անտառներում։ 19-րդ դարի կեսերին իրենց սերունդներին սկսեցին նկատել։ Այդ շրջանում Մեքսիկա Ամերիկայից հաճախ էին զբոսաշրջիկներ գալիս, որոնց տեղի վաճառականներն առաջարկում էին էքսկլյուզիվ կենդանիներ, կենդանի ապրանք, եթե կարելի է այդպես ասել, շներ, որոնք տեղավորվում են գրպանում։ Գունավորումը կարող է լինել շատ տարբեր, բայց չափերն անփոփոխ էին դեռ հնուց ի վեր։ ԱՄՆ ցեղական գրքում ացտեկյան տեչիչիների սերունդները հայտնվեցին 1904 թվականին եւ 3 տարի անց մինի շունիկները կտրեցին Ատլանտիկան եւ բրիտանական բուծողների մոտ հայտնվեցին։ Դե ինչ Google-ը արդեն իր ընտանիքում է, իր ծնողների մոտ է եւ նրա տերերն են Փաստորեն Շուշան եւ Էդգար Տեր Հովանիսյանները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շուշանին բոլորդ ճանաչում եք իհարկե ամենատարբեր նախագծերից, TV նախագծերից եւ իհարկե YouTube-յան էջից, որը շատ ակտիվ է, շատ հետևորդներ ունի, շատ մարդիկ են հետաքրքրված։ Շատ ուրախ ենք, որ մեզ իրուն կալել եք, շնորհակալություն, դե Էդգարն էլ երգում է, այդ մասին կարծում եմ ասելու կարիք էլ չկա։ Երգում է, հիմա արդեն նաեւ երգացնում է, մի խոսքով հրաշալի մի ընտանիք, որը սիրում է նաեւ կենդանիներին։ Եվ ահա կենդանին ձեզ մոտ հյուր է եկել։ Ինչու այսքան պուճուր համով բալիկ։ Ինչու Չիխուախուա։ Սկսենք այդտեղից։ Սկսենք այնտեղից, որ դե ես շների ու կատուների հանդեպ թուլություն ունեմ ու միշտ ունեցել եմ շունիկներ, բայց ես ավելի շատ սիրում եմ դրսի շունիկներ, այսինքն դվերնյաշկա, առանց ցեղատեսակի շունիկներ։ Ոչ մաքրացեղ եմ սիրում ու միշտ պատճառ կա, որովհետև կարիք ունեն, որ իրենց ուշադրություն, թե ուղղակի սիրում եք ով։ Որովհետև մաքրացեղ շունիկներն ավելի իրանց թվում է, որ իրանց մի քիչ ավելի շատ է կարելի է կյանքում, իրանք ավելի լկստված են, քան դրսի շունիկները ու դրսի շունիկներն ավելի նվիրված են իմ կարծիքով, քան մաքրացեղերը։ Չեմ կարող չհամաձայնել, այո եւ էլի այո։ Ու քանի որ փորձ ունենք դրսի շունիկների ու կատուների ворթեգրման շատ փորձ ունենք, թվով համարյա թե 10 շունիկ է այս բակում եղել ծնված օրվանից ու միշտ պատահական, ասենք մեքենայով կամ ես եմ վարելիս եղել դիմացնա հանդիպել կամ Էդգարն է եղել ու տենց բերել ենք տուն։ Հետո դե իհարկե տեղավորել ենք իրանց ու մեզ մնաց մեր բոյկան, որը էլի մաքրացեղ չի, ինքը մեր տան պաշտպանն է, պահապանն է, ինքը մի ուրիշ բոյկայի հետ մենք հեսա կծանոթանանք։ Իսկ սա եղել է Էդգարի երազած շունիկը։ Էդգարը միշտ ուզեցել է հենց այս շունիկից ու ես փրչոտ շունիկներ եմ սիրում։ Ես մազոտ շունիկներ եմ սիրում, պուջեր, ու առասարակ որ sense մազոտ են իրանք լինում էլ, իսկ Էդգարը սիրում է որ տկրոր շունիկներ են լինում։ Ու ինքը փոքր ժամանակ ունեցել է японский Պինչեր, японский պինչեր։ Ինչով էլի խոշոր, ահա։ Հետո անընդհատ մենք փնտրում էինք японский պինչեր, հասկացանք, որ японский պինչեր Հայաստանի պայմաններում գտնելը մի քիչ բարդ է, մի քանի հոգի ունեն, էնել չեն բուծում։ Այսինքն բուծմամբ չեն զբաղվում։ Հա։ Ու իմ հրաշք հետևորդուներից մեկը մի օր ինձ գրում է, մենք ուզում ենք սրտանց, տեսնում ենք, որ դուք ինչ ընտանիք եք, ոնց եք վերաբերվում կենդաններին, ուզում ենք նվեր անել, Էդո ջաջային հատկապես, այն որ չես հասկանում ինչա կատարվում, բայց ախոր այս շունիկը ինքը իրականում բավականին ու այդպես չի, որ մաչելի շունիկ է։ Դե մաքրացեղ կենդանիները այո, մաչելի չեն։ Ու մենք գնացինք, սպասեցինք մինչև իր
մաման հղի էր, մենք սպասել ենք, ծննդաբերել։ ծննդաբերել էր, այդ Հետո այդ 2 ամիսը որ մամայի հետ ապրի։ Այդ 2 ամիսը թերևս ամենաբարդերից էր, այն որ ամեն օր ես այդ աղջկան ասում եմ, մի հատ էլ էս անկյունից նկար մի հատ էր, որ ես իրանից կոլաժ սարքեմ հետո, ու որը բերեցին։ Մի ամսեկանից բերեցինք։ Մի ամսեկան ենք բերել, ես չէի համբերում, մեր վետերի թույլտվությամբ անընդհատ կապ էի հաստատում, վետ այդ կարող ենք բերել, այն որ ասեցին լավ բերեք մեր հսկողության տակ կլինի ու իրան բերեցինք, ինքը առաջին անգամ Էդգարին տեսավ ու հիմա ինքը Էդգարի շունիկն է, իմը չի։ Մեր տանը ոչ մի հագուստ չի կարող ուղղակի դրված մնալ, դա բացառվում է, երեխեքը նասկիներ, ну вообще ոչինչ չունեն հիմա, էլ որովհետև ինքը ուղղակի չի գզում, ինքը ուտում է։ Ինքը ուտում է, այդ ամեն ինչը մարսում է։ Բա ձեր վետերը ինչ են ասում։ Մեր վետերը շատ ջղայնն են այդ հարցում։ Մեր վետերը մենք խաղալիքներ ունենք, ամեն ինչ ունենք, այն որ ինքը ամեն պայմանները ունի նորմալ շուն մեծանալու համար, բայց ինքը նախընտրում է մեր նասկիները։ Կասկած չունեմ, որ բոլոր պայմանները ստեղծում եք, բայց վետերի հետ իհարկե մենք հեսա շուտով կխոսենք, կփորձենք հասկանալ օրինակ եթե նման խնդիր ունեք նաև դուք սիրելի հետևորդներ, որ շունը ինչ տեսնում է, վերցում է, ուտում է եւ մարսում է, ինչպես արդեն Շուշանն ասաց, ինչ անել այս դեպքում։ Հիմա մասնագետները մեզ խորհուրդ կտան։ Մենք իրական սովորենք, որ տղամարդիկ սիրում են մեծ շներ, մի տեսակ sense տղամարդոց շներ։ Տարօրինակ է, որ դուք հենց այսքան փոքրիկ շունիկ եք սիրում։ Ասենք վարում ես մեքենան, բան գալիս ես նստում։ Կողքդ չի խանգարում, դու գնում ես ինքնդեից ընկեր է, էլի։ Ոչ մի ձևի չի խանգարում, առօրյայում է։ Բնավորության մասին խոսենք մի քիչ, հեշտ է, հանգիստ է, ակտիվ է։ Ինքը, որտեվ երբ իրան պետք է լավ հասկանում ամեն ինչից, դաժե ուզում է խափի։ Մեզ խափի, էլի։ Ատամները հաշվել է ձեր ինչպես հասկացա։ Հա, իրա չէ։ Մի քիչ դժվար է։ Այդ կարը ջղայնա խիստ է հաֆոների առումով, որովհետև նու կարծում եթե ինչ-որ մեկ է ստանը խստություն չանի, մեր կենթանները ուղղակի գլխին այսենց նստած հերթով քայլեն, որովհետև իսկապես ես լկստացնում եմ, ես դասիրակել չգիտեմ, իմը մենակ լկստացնելն է, կողքից կերակրել, փողոցի կատուներին, հետո ասում է, «Էլ կատու չբերես», ասում եմ, «Չեմ բերի», այսենց, հա։ Իսկ Էդգարը հենց ասենք ասում եմ, դաժե մի հատ վիդեո ունենք TikTok-ում, ահագին մեծ պոպուլարություն վայելեց, ինքը սեղան է սիրում բարձրանալ, ինձ թվում է դե որ իրանք դիր տեսակի են, եղնիկի տեսակի չիխուախուաներ են, որովհետև շատ են ասում ինքը չիխուախուա չի, չիխուախուաների մրուտ պետք է կաշնի, չկա այդպեսի բան, 3-ից 4 տեսակի չիխուախուաներ կան, ինքը դիր տեսակին է, ու ինքը սիրում է բարձրանալ սեղան, բարձր սեղաներ կգաս կտեսնես, ինքը կատվի նման սեղանի մեջտեղը նստած է։ Ու որ եկա տեսնել այստեղ նստած ասում Google, դու բարձրացել ես իջի, չի իջնում, ասացի հեսա, էդոն է գալիս, սենց գլուխով ֆռա, արագ ու սենց տնկնկացնելով գնում է դեպի տուն։ Այն որ երեխեքին ասում են, չէ, պապային եմ զանգում, մոտավորապես նույն վիճակում։ Ու մեր տանը այդ համակարգը աշխատում է երեխեքի հետ էլ, որովհետև երեխեքին նկստացնողնել եմ ես, փչացնողնել եմ ես, ու միակ օգնությունն է որ էդ օգնի, ինձ արդեն երեխեքը շահագործում են։ Ոչ մեկ չի ենթարկում այդ տանը։ Մեկ էլ որ տանը կորում եմ ես, ինչ որ միտեղ եմ, դե մեծ է։ Հա։ Գտնելու համար ասում եմ պապանուր։ Պապանուր է, ինքը գնում է կամ այն շունիկն էլ է տենց։ Տեսեք հիմա ինքը լազվում է, երջանիկը, հա։ Ինքը հիմա լկստվում է։ Ինձ թվաց Չիխուախուայի համար մի քիչ մեծոտ է ճիշտ ասած, 4 ամսականը ենթադրում եմ, որ պիտի ավելի ուճուր լինի, բայց դե հիմա մասնագետների հետ կհասկանանք, գուցե կան ինչ-որ։ Հիմա ինքը 23 սանտիմետր է։ 23 Չիխուախուաները մինչև 30 սանտիմետր լինում, իրենց լրիվ հասուն։ Ու քաշը ինչքան է հիմա։ Քաշը ինչքան է, Նարեկ ջան։ 1.5 կլինի, չգիտենք, վաղուց չենք, վերջին անգամ 1 էր։ Մինչև 3 քա լինում որպես կանոն։ Հա, ինքը հիմա թեթև է շատ։ Հիմա թեթև ես դու շատ թեթև երեխա ես։ Ցավացնում ես դու, ինքը շատ է երեխեքին, այ երեխեքի հարցում փոքրիկ շունիկները ավելի նախանձոտ են, այսինքն իրանք չեն սիրում փոքր երեխաներին, խանդոտ են շատ։ Այ մեծը շատ է սիրում երեխաներին, ասենք դու չես տեսնի, որ երեխաներին ատամ քցի կամ գրացնի երբեք, իսկ սա նախանձ։ Իսկ սա Էդգարը մի հատ ուզում էր երեխեքին ասենք սիրի կամ ինչ որ ուշադրություն գրավի, ինքը պետք է անպայման այդտեղ լինի։ Ընդհանրապես երեխա չի սիրում, երբադրեք հյուր է գալիս, հենց տեսա փոքր, всё հարցակվում է, հաչում է։ Ոչերին կծել, ոչ։ Իրականում այո, թվում է թե Չիխուախուաները պիտի շատ փխրուն լինեն, բախկոտ լինեն եւ այլն, բայց դա բացարձակ այդպես չէ։ Իրենք նախ այո շատ կապում են տիրոջ հետ, շատ են սիրում իրենց տիրոջը, կարող են տիրոջը պաշտպանել այնպիսի համարձակությամբ, ոնց որ օրինակ Ռոթվելերը կարող է դա անել։ Քեզ թվում է որ ու եթե ձայնը բարակ չլինի, չես էլ հասկանա, եթե չնայես, չես էլ հասկանա որ պուճուր իրականում տենց մի հատ
բրոշկա է հաչում, ոչ թե շուն։ Մի հետաքրքիր բան եմ իմացել, կներեք, պարզվում է, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ թե չէ, բայց շունիկները չունեն իդենտիֆիկացիան նույնականացում իրենց չափսերի վերաբերյալ, այսինքն իրանք չեն հասկանում իրանք ինչ չափ ունեն, իրանք չեն տիրապետում այդ ինֆորմացիային, այսինքն չեն զգում տարբերությունը, որ դիմացի շունը իրանից մեծ է, հնարավոր է իրան վնաս տա, իրանք իրանց զգում են ուժեղ, իզախ շներ, որ հիմա կգամ կպատրեմ բոլորիդ, իրանք չեն հասկանում չափսի իրանց փոքրությունը։ Բաքսֆուդը նվեր է անում ձեր պուճուրին եւ այստեղ կա անգամ անունը Google Chihuahua իր համար է նվերը։ Մենք հիմա գնայի հələ։ Ինչի Google։ Չհարցրեցի։ Ամեն ինչ գիտի ինքը դե։ Մեր նախորդ ճնիկներն էր Google։ Շատ պատահականների, որ Էդգարը վերցրեց Զակում ժամանակ պուջել ունեինք, տոյ պուջել էր իր չափեր սպիտակ։ Որ վերցրեց Էդգարը իրան, ճանապարհին ինք ասեց ինչ տնենք անունը, երեխայքը թե բա Skype տնենք, Yandex տնենք, ինչ ասես խոսում էին։ Տեխնիկական դարաշրջանն է ապրում։ Իրանք նոր են սկսել այդ բաների մեջ ճանաչել։ Լավ, TikTok չեք դրել անունը։ Էս հիմա ու մի րոպե, մենք TikTok ծիտիկներ ունեինք, մոռացել ես։ TikTok-ը։ TikTok-ը, հա։ Ցեղատեսակի առաջին ստանդարտը 1923 թվականին է գրանցված ԱՄՆ-ում։ Ի սկզբանե բուծողների ասոցիացիան որպես մաքրացեղ էր ընդունում միայն կարճամազներին, իսկ երկարամազները FCI ստանդարտում հայտնվեցին միայն 1954 թվականին։ Նախկին խորհրդային միության առաջին Չիխուախուան ուներ Խրուշչովը։ Նա 1959 թվականին Ֆիդել Կաստրոյի կողմից նվեր ստացավ երկու Չիխուախուաներին՝ Միշտերին եւ Մուշինկային։ Միշտերը հետագայում դարձավ խորհրդային տարածքում ապրող, եթե կարող ենք այդպես ասել, բոլոր չիխուախուաների նախահայրը։ Դե իսկ Մուշինկան կարիերա արեց կինոյում։ Նրան կարող ենք հանդիպել անորսալի վրիժառուները ֆիլմում։ Չիխուախուաների արտաքինը մասամբ տեչիչիների ժառանգությունն է, մասամբ էլ տարբեր այլ ցեղատեսակների հետ բուծելու հետևանք։ Այսօրվա չիխուախուաների արյան մեջ կա տոյտերիերի, շպիցերի, պինչերների գեներ։ Եթե շոու դասի շուն է, քիթիկը պետք է լինի սև, եթե ոչ, ապա մորթու հետ համապատասխան գույն։ Իմիջիալոց մորթին կարող է լինել ամենատարբեր գույնի։ Իհարկե հիշում ենք, որ կենդանիների խնամքին պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնել։ Ականջները ստուգել շաբաթը մեկ անգամ, սանրել ամեն օր կամ գոնե օրը մեջ։ Հաճախ լողացնել հարկավոր չէ, որ դա չորացնում է մազերը եւ վնասում մաշկը։ Կարճամազ չիխուախուաներին կարելի է լողացնել 3-4 ամիսը մեկ անգամ, երկարամազներին 1-2 ամիսը մեկ անգամ։ Ականջները հարկավոր է ստուգել շաբաթը մեկ անգամ, աչքերից արտադրության դեպքում անպայման պետք է բամբակյա սկավառակը թրջել գոլ ջրով եւ մաքրել։ Եթե արտադրությունը շատ է, անպայման պետք է դիմել բժշկի։ Եղունգներին եւս պետք է ուշադիր լինել, չէ՞ որ նրանք շատ չեն քայլում դրսում եւ դրանք ինքնուրույն չեն մաշվում։ Պատահական ստացվեց, բայց մենք շատ ուրախացանք, որ վետերինարը բժիշկը Անահիսը նաեւ էստեղ էր, մինչեւ որ մենք եկանք, հետեւաբար ստացվում է, որ մենք շատ ավելի խորը ինֆորմացիա կարող ենք մասնագետից ստանալ։ Բարև ձեզ նախ։ Բարև ձեզ։ Ասած քիչ առաջ Շուշանը, որ 1 ամսականում եք վերցրել մամայից ձեր հսկողության տակ, ձեր թույլտվությամբ։ Ինչու՞ մենք գիտենք, որ 2 ամիս պիտի մամայի կաթիկը խմի, որ առողջ լինի։ 2 ամիս չէ, իրականում 45 օրը բավական է։ 2 ամիս չհասած, ամիս ու կես, բայց քանի որ շատ էին սպասում, ես մի կերպ այդ 20 օրը ձգեցի մինչև 1 ամիս ու արդեն 1 ամիս է։ Վտանգները ուզում հասկանամ որն է, եթե մամայի հետ չի ապրում։ Տեսեք, մամայի հետ ապրող ձագուկները մամայից ստանում են կաթի միջոցով անընդհատ իմունիտետ։ Իսկ քանի որ մեր երկրում վիրուսային հիվանդությունները, ինֆեկցիոն հիվանդությունները շատ տարածված են, դրա համար ցանկալի է հնարավորինս մամայից ստանալ այդ իմունիտետը կաթի միջոցով հասնի 45 օրական, որ արդեն հանգիստ կարողանանք պատվաստենք, որովհետև պատվաստումները սկսվում են ներողություն 45 օրականից։ Դա էր պատճառը։ Իսկ եթե կտրում ենք մամայից ավելի շուտ, ամենատարբեր պատճառներով կամ գտել ենք ձագուկ, որը որ մամա չունի, ինչ որ այդ տապատմությունը շատ են։ Ինչ անել այդ դեպքում, որ այդ բացը լրացնենք։ Դա էլի կախված է, թե ինչ տարիքում ենք մենք գտել առանց մամայի։ Սովորաբար շատ փոքր տարիքում 25 օրականից էլի ինչ որ միջափով հնարավոր է կերի միջոցով պահել խնամքը, հա։ Իսկ միջև 20-25 օրական, քանի որ ատամիկներ չունեն, դեռ չեն կարողանում ինքնուրույն սնվել, այդ դեպքում արդեն կաթիկով հատուկ նախատեսված շան ձագուկների համար։ Ու եթե խոսում ենք շների մասին, բնականաբար բոլոր տեսակի կենդանիները ունեն իրենց համար նախատեսված կաթիկները։ Առաջին ճիճվաթափությունը առնում է 25 օրականում,
կամ 1 ամս է կանում, մեր պարագայում եղավ 1 ամս է կանում, այո։ Մեր պարագայում եղավ 1 ամս է կանում ու հնարավորինս փորձում ենք խուսափել իր շփումը դրսի հետ։ Հնարավորինս անգամ գետնին դնելը, չէ, բացառված է։ Այս անգամ արգելել էր բույկային սիրել։ Դե բնականաբար։ Առանց լվացվելու իրեն սիրել։ Ու դա կապ չունի, որ հա, միանշանակ դա կապ չունի, որ մյուս շունիկը պատվաստումներ ստացած է, թե ոչ տան շունիկ է, թե ոչ, դա բացարձակ կապ չունի, որովհետև նույնիսկ արդեն պատվաստում ստացած կենդանին կարող է լինի որոշակի վիրուսների կրող, որովհետև ինքը դրսում զբոսնում է, այո, ինքը չի վարակվում, բայց կարող է փոխանցել մյուսին։ Շատ լավ, գանք հասնենք սննդին, հա, մի քիչ ավելի մանրամասն, դուք կողմնակից եք չորքերի, թե տանը պատրաստող բնական սննդի որպես մասնագետ, եւ իր դեպքում եւ առհասարակ։ Հա, փոքր ցեղատեսակի, այսինքն դեկորատիվ ցեղատեսակի շները կան մեծ չափերի շների մեջ եւս որոշակի առանձնահատկություններ, որ իրենք ալերգիկ են։ Բնականաբար խուսափելու համար այդ խնդիրներից ալերգիայի ցանկալի է խորհրդատրվում չորքերը։ Ինչու է խորհրդատրվում չորքերը նաև, որովհետև իր մեջ պարունակում է ամբողջ բալանսը, ինչը որ կենդանուն պետք է։ Ըստ տարիքի, ըստ չափերի, այդ ամեն ինչի։ Ու բացի դրանից չորքերի պարագայում կենդանու ծնոտը անընդհատ աշխատում է։ Ու բնականաբար ավելի ամուր ատամներ, ավելի ճիշտ ատամնաշար, ըստ ձևավորումը։ Խոհանոցային կերակրմանը դեմ չենք, եթե դա ճիշտ բալանսավորում է, այսինքն եթե դա մասնագետի հսկողության տակ է ու ճիշտ է բալանսավորում կենդանու սնունդը։ Այդ պարագայում խնդիր չկա, բայց ինչը վերաբերում է մեր խոհանոցային այն ինչը որ սնվում ենք մենք, դա իհարկե բացառ։ Բնականաբար ոչ մարդու սնունդ, կենդանու համար առանձին պատրաստվող, պարզապես եթե օրինակ դուք ուզում եք պատրաստել։ Իհարկե դա շատ ավելի ժամանակատար է, ավելի դժվար է, ավելի շատ բան պիտի անես, շատ ռեսուրս ներդնես, որպեսզի բոլոր վիտամինները, միներալները եւ այլն ստանաս եւ նաեւ չվնասես կենդանուն։ Մի քանի խորհուրդ թե ինչ կարելի է ու ինչ չի կարելի կոնկրետ այս ցեղատեսակին։ Միայն չորքերը կարող է վնասել, մասնագետները նշում են, որ հարկավոր է, որ եթե անգամ այն պատրաստի կերը, լինի թաց, ժելեանման կեր։ Նախապատվությունը հարկավոր է տալ պրեմիում դասին եւ սուպեր պրեմիում դասին։ Ծավալը հետեւյալն է՝ 60-ից 70 գրամ յուրաքանչյուր կիլոգրամի համար։ Հարկավոր է նշել, որ բնական եւ չոր կերերի խառնումը կարող է միզապարկի քարեր առաջացնել։ Չիխուախուաները նաև մարսողական համակարգի հետ կապված խնդիրներ կարող են ունենալ։ Եթե որոշել եք բնական կեր պատրաստել, ապա իմացեք, որ կենդանուն հարկավոր է տավարի եւ հորթի միս, խմորված կատնամթերք եւ կաշաներ, միսը անպայման ջերմային մշակում պիտի անցած լինի։ Շաբաթը 1 շոգեխաշած ենթամթերք կարելի է տալ։ Ձկան ֆիլե է նաև հարկավոր անպայման ծովի եւ ջերմային մշակում անցած եւ նաև ձու։ Ամսվա մեջ 2 անգամ խաշած հավի միս եւս կարելի է տալ, բնականաբար առանց մաշկ։ Կաշաներից նրանք շատ սիրում են հնդկաձավարի, բրինձի եւ եգիպտացորենի կաշաները։ Բանջարեղենը եւ հում եւ շոգեխաշած վիճակում կարելի է տալ։ Կարելի է նաեւ աղցաններ պատրաստել։ Մրգերը որպես համեղ բան պետք է տալ, դաստիարակելու ժամանակ։ Սննդի մեջ կարելի է խառնել նաեւ մի քիչ բուսական յուղ կամ ձկան յուղ։ Դրանք ապահովում են վիտամինները եւ միներալները։ Անպայման հիշեք, որ խստիվ արգելված է տալ կենդանուն խոզի միս, հումիս, քաղցրավենիք խմորեղեն, յուղոտ եւ տապակած սնունդ, կաթ, գետի ձուկ, լոբազգիներ եւ ընկուզեղեն, համենված եւ աղի ուտեստներ եւ ոսկորներ։ Հիշեք նաեւ, որ զակուկները ուտում են մինչեւ 6 անգամ օրվա ընթացքում, 3 ամսական շունիկները ուտում են 3-ից 4 անգամ, 6 ամսականները 2-ից 3 անգամ, մինչեւ 1 տարեկան չիխուախուային ցանկալի է կերակրել այն սնունդով, ինչը նա կերել է բուծարանում կամ էլ նախկին տիրոջ տանը։ Սնունդը փոխել դանդաղ եւ շատ զգույշ, օրինակ բնականից 4 սննդին անցնել հարկավոր է 4-ից 5 շաբաթվա ընթացքում։ Հակառակի համար էլ հարկավոր է կիսախոնավ կերերի օգնությանը դիմել։ Ձեր չիխուախուաներին երբեմն օրվա մեջ ընդամենը 1 անգամ են կերակրում ավելորդ քաշի դեմ պայքարի համար։ Ինչպես եւ ցանկացած այլ ցեղատեսակի կենդանիներ, չիխուախուաները եւս ունեն որոշակի առողջական խնդիրներ։ Դրանցից են ալերգիաները, գիդրոցեֆալիան, ատամների հետ կապված խնդիրները, հիպոգլիկեմիան, միզապարկային քարերը, դեմոդեկոզը, էպիլեպսիան, թոքերի եւ սրտի հետ կապված խնդիրները։ Առողջ կենդանի վերցնելու համար մասնագետները խորհուրդ են տալիս իմանալ, որ 3 ամսականում կես կիլոգրամից քիչ չպետք է լինի չիխուախուայի քաշը եւ 2.7 կիլոգրամից ավել չպիտի լինի եւս։ Իհարկե խոսքը չի գնում սուպեր մինի դասի չիխուախուաների մասին, որոնց քաշը կես կիլոգրամից մինչև 1 կիլոգրամ է տատանվում։ Նրանք թեյի բաժակում կարող են տեղավորվել։
Իհարկե պետք է նշել նաև, որ սուպեր մինի դասի չիխուախուաներին պահելը շատ ավելի բարդ է։ Աղջիկները որոշ դեպքերում անգամ փոքրության պատճառով չեն կարողանում առողջ հղիություն տանել, եւ իհարկե նրանք շատ ավելի թանկ են։ Որպես կանոն, ինչ հիմնական խնդիրներով են ձեզ դիմում այսօր որպես վետերինար տերերը։ Հիմնական խնդիրները լինում են չպատվաստվելու պարագայում, երբ որ ի սկզբանե ճիշտ է այսպես է, երբ որ որոշում եք կենդանի բերել տանը պահել, կապ չունի թե դա այդ կենդանին որ տեսակին է պատկանում, շուն կլինի, կատու կլինի, նույնիսկ ձկան պարագայում։ Պարտադիր անհրաժեշտ է խորհրդակցել մասնագետի հետ, հասկանալու համար քայլերի հաջորդականությունը, ինչպես անենք, որպեսզի չվնասենք մեր կենդանուն։ Շների պարագայում, քանի որ այս բանը խոսում ենք շների մասին, ամենակարևորը պրոֆիլակտիկ միջոցառումներն են, այսինքն ճիճվաթափույցություն եւ պատվաստումներ ճիշտ ժամանակին կատարված հետևելով մասնագետի խորհուրդներին։ Հաճախ հանդիպող խնդիրները դա բնականաբար վիրուսային ինֆեկցիոն հիվանդություններով վարակվածությունն է։ Ինչպես նաեւ կերակրման հետ կապված ունենք այսպիսի խնդիր, մուլտիկների եւ այլն փոքրուց մեզ սովորացնում են, որ շունիկը պետք է ուտի ոսկոր։ Դա սխալ է, բացառում ենք դա։ Շունիկը չպիտի ուտի ոսկոր, որպես սնունդ։ Ոսկորը իրենով սնունդ չի համարվում։ Ոսկորով կենդանիները տեսեք բնության մեջ ինչպես է, թե վերադառնանք վայրի տեսակին, շների, այսինքն գայլերին, իրենք երբ որ որս են անում, ամենասկզբից ուտում են ներքին օրգանները, որոնք հարուստ են վիտամիններով։ Դրանից հետո անցնում են մկաններին, որոնք հարուստ են սպիտակուցով եւ ճարպերով։ Դրանից հետո ամենավերջում արդեն ոսկորները կրծելով մաքրում են իրենց ատամները։ Այսինքն ոսկորը որպես սնունդ չեն ընդունում կենդանիները։ Փոքր ցեղատեսակներին, դեկորատիվներին ընդհանրապես բացառում ենք ոսկորը, որովհետեւ նույնիսկ շատ փոքրիկ հատիկը ոսկորի կարող է շատ լուրջ խնդիրներ առաջացնի, ընդհանուր միջև աղիքի գրիժը եւ այլ նմանատիպ խնդիրներ, ինչպես նաեւ գաստրիտ։ Եթե փորձենք որոշ միֆերին, ասենք ճիշտ է թե ճիշտ չի։ Համացանցում բնականաբար ինֆորմացիան շատ է եւ բոլոր աղբյուրներից որտեղից որ փորձում օգտվել, դրանք երբեմն իրար հակասում են եւ այլն, փորձեմ մասնագետի հետ հիմա բարձր։ Ասում են, որ երկարամազ ու կարճամազ չիխուախուաների բնավորությունները տարբերվում են։ Դա մեծագույն ապուշություն է թե իրականություն է։ Մեղմ ասած դա միֆ է։ Հասկացա, այսինքն մազի երկարությունը բնավորությունից կապ Սամսոնային ոչ մի բան չկա այստեղ։ Բացարձակ։ Հասկացա, շատ լավ։ Նաև ասում են, որ աղջիկները եւ տղաները ունեն տարբեր բնավորություն, գծեր, այդ տենց է թե չէ։ Տեսեք, բնավորության գծեր որպես այդպեսին չեմ համաձայնի, բայց աղջիկները ավելի լավ են հսկում իրենց տարածքը, աղջիկները ասում են ավելի հավատարիմ են, ինչու որովհետև որցին ամեն մի էքի հոտ կա ուղա շեղի իր ամեն ինչից, բայց ստերջացված ժամանակ է։ Նայած որ տարիքում ենք ստերջացվում։ Եթե արդեն սեռահասուն է, արդեն ինքը սովոր է այդ ամեն ինչին, դա իր ապրելակերպի, այսինքն ապրելավոճի մի մաս է դառնում։ Եթե ինքը ամենասկզբից մինչև մի տարեկան է կամ թեկուզ մի տարեկան հասակում արում ստերջացումը, բնականաբար մի տարվա ընթացքում արդեն շտկվում է իր մոտ։ Եթե կենդանին արդեն բազմիցս ունի փորձույթվելու եւ այլն, այդ ամեն ինչի, դա արդեն իր մոտ կենսակերպ է, բնավորություն է դա արդեն իր մոտ ու արդեն ստերջացումը ոչ միշտ է, իհարկե 100% չեմ ասում, կարող է լինեն կենդանիներու մոտ, որ լինի արդյունք ու կարող է։ Ճիշտ ասած, ստերջացման մասին առանձին հաղորդում պատրաստելու ենք ամենայն մանրամասնություններով, դրական բացասական կողմերով, այնպես որ դրա վրա ուշադրություն հիմա չսևեռենք։ Նաև խնամքի մասին մի քիչ, հա, եթե կարելի է խոսենք, լողացնել, չլողացնել, էլի երկարամազ, կարճամազի դեպքում ավելի հաճախ լողացնելու տարբերություն կա թե չէ։ Երկարամազ ու կարճամազի մեջ տարբերություն չկա, ամեն դեպքում կենդանիների նախընտրելի է հնարավորինս ուշ լողացնել, ամենաշուտը ամիսը մեկ անգամ։ Ահա։ Սանրել որքան հաճախ։ Սանրել էլի կախված մազերից է։ Այդտեղ կարող եմ համաձայնել մազի չափի հետ։ Բայց ամեն դեպքում օրը մեկ անգամ պարտադիր բոլոր չափի մազերի համար, պարտադիր մեկ անգամը, սահմանափակում չկա։ Եթե դուք այդ պահին ուզում եք, կարող եք սանրել ձեր կենդանուն, սահմանափակում չկա, բայց օրը մեկ անգամ պարտադիր։ Երկարամազերին բնականաբար օրը 2-ից 3 անգամ։ Google-ը իհարկե ապրում է սեփական տանը եւ կարող է զբոսնել երբ ուզում է, ինչքան ուզում է, բայց առհասարակ չիխուախուաները կարիք ունեն ակտիվ զբոսանքի եւ ինչքան երկար դիտեվի այդ զբոսանքը։ Բոլոր շները սիրում են զբոսանք, ու զբոսանքը կարեւոր է շատ իրենց համար։ Օրական ամենակիչը 1 ժամ նախընտրելի է կենդանու համար զբոսանքը, բայց սեփական տանը ապրող կենդանիները իհարկե մասամբ ավելի երջանիկ են, իրենք երբ ուզեն այդ ժամանակ էլ կարող են զբոսնել։ Ու մենք նաև տեսնում ենք բնականաբար իրենք այն դեկորատիվ շներին են պատկանում, որոնք որ շատ են ամենատարբեր միջոցառումների ժամանակ, ինչ որ տենց գլամուր աղջիկների թևի տակ, պայուսակի մեջ եւ այլ։ Տեսնում ենք, որ իրենք անդադար դողացնում են։ Ի վերջո մրսկան են այս շները, թե իրանք այլ պատճառներով են դողացնում։ Եվ մրսկան են եւ ստրեսային են։ Երկու պատճառներ կարող է լինի, արդեն բնականաբար կախված եղանակից։ Եթե շոկ է եղանակը, ուրեմն մրսելու ձմռանը, աշնանն ու գարնանը, երբ ցուրտ է, պիտի հանենք դուրս զբոսանքի հագուստով։ Ցանկալի է կարճամազ կենդանիներին, պուճուրներին, դեկորատիվ ցեղատեսակներին, եթե իրենք կարճամազ են կամ խուզել եք այդ սեզոնում,
ցանկալի է որ ունենան հագուստը։ Չիխուախուաներին կարելի է խոզել թե չէ։ Ոչ, կարճամաս Երկարամաս չիխուախուաներին։ Կարելի է խուզել, բայց ավելի լավ է ճիշտ խնամել։ Այսինքն գոյություն ունի trimming ասվածը, գոյություն ունի որոշ խնամքի միջոցներ, որոնք որ կարելի է կիրառել ու շատ ավելի լավ է, քան ուղակի խուզելը, որտեղ ամեն դեպքում մազաթափությունից չի փրկելու խուզումը։ Եւ այդ մազը ինչը որ կա կենթանի վրա ոչ միայն տաք պահելու համար է կենթանի օրգանիզմը, նաեւ հով է պահում իրենց ու ջերմա, ահա, միանշան, այո, ջերմահարումից պաշտպանում է։ Եվ արևի յուղիղ ճառագայթներից եւ հազարու մի տարբեր բաներից մաշկային հիվանդություններ, որպեսզի չառաջանան ինֆեկցիաներ չլինեն, մի խոսքով հազարու մի բան։ Ամենակարևոր բանը, որ այստեղ պետք է հիշենք, անկախ նրանից, որ շունը այսքան է կամ թե ձեր շունը այսքան է, բացարձակ տարբերություն չկա մի հիմնական բանում՝ շունը խաղալիք չէ, շունը պատասխանատվություն է, ցանկացած կենթանի պատասխանատվություն է եւ կենթանի վերցնելուց առաջ պետք է լավ մտածել, պետք է գրանցված լինել մեր ալիքին, որպեսզի հասկանանք թե որ ցեղատեսակը ինչ բնավորություն եւ ինչ խնամք է պահանջում, որպեսզի հասկանանք հարմար է դա ձեզ թե չէ։ Պիտի լուրջ մոտենաք, տան անդամները բոլորը պիտի համաձայն լինեն այդ կենթանուն առնվազն 15 տարի պահելու եւ հետեւաբար ձեր կյանքում կլինի ամեն ինչ շատ լավ։ Հա, ինչքան են ապրում եկել չիխուախուաները։ Փոքր չափի, փոքր ցեղատեսակի շները հիմնականում ավելի երկարակյաց են։ Միջինը առհասարակ, հա, 10-ից 15 տարի են տալիս միջինը շներին, ու մեծ ցեղատեսակներին 8-ից 10 տարի, բայց չենք բացառում նաև այն տարբերակները, երբ որ ապրում են շները մինչև անգամ 20 տարեկան։ Ես 20 տարեկան չիխուախուա եմ ճանաչում, բայց հիմա արդեն էլ չկա ինքը։ Լավ։ Լավ ստացվեց։ Բոյկայի հետ մի հատ էլ ունենք շունիկ, կարատեր անունը, հետևորդները շատ լավ գիտեն մեր կենթանիների պատմությունները։ Իրան էլի գտել են մեր տարածքից, մեքենան վարելիս դիմացած դուրս եկան, արկղի մեջ էին, ատամություն էին, աչքերը փակ։ Այսինքն բացարձակապես կաթից երևի թե մի շաբաթ հազիվ նոր կտրած լինեին ու հույս չունեի որ իրանք կապրեին վերեցի իրենց կամքով չէին կտրվել չէ միանշանակ իրանք ուղակի վերել շպրտել էին հողոցում ու ես իհարկե գիտեի որ բերեմ տուն խնդիրներ արի լինելու որովհետև Էդգարը իսկապես հոգնեցուցիչ է դա ամեն ինչ անդադ լարվածություն անդադ պահում ես լացում են դա եւ վերջո ճուտիկներ են իրանք ու խնամք է պահանջում Մի խոսքով բերեցի տուն, երկուսի համար տեր գտանք, տվեցինք, այդ մեկին ոչ ոք չէր ուզում, որովհետև ինքը շատ տգեղ էր։ Ինձ համար ինքը աշխարհի ամենասիրուն շունն էր։ Անունը Էդգարը Ռետուզ էր դրել, իրան Ռետուզ էին ասում բոլորը, բայց ինքան լավն էր։ Մեծացավ ինքը դարձավ ոնց որ Ալաբայի խառնուրդ։ Չգիտեմ, ասում եմ ոնց որ ձմեռային Ռետուզի լինի ինքը։ Անաջող սովետականից անհարմար։ Ու որ մեծացավ, սենց դե ինքը լիդեր է, ինքը 100%-անոց լիդեր է, իր հետ ուրիշ շուն հնար։ Մենք հետ հիմա իրան բաց թողնենք, մենք Google-ից մենակ վերջի լտարը կմնա։ Ու նաև մյուս փիսոներից, Փիսոներ չեն կա ընդհանրապես բակ, այ ինքը այդքան չի սիրում կենթանի։ Ինքը բոլորին հերվածնում է իր դաշտից, միայն ինքը։ Ինքը պահպանում է ձեզ տունը եւ այլն։ Ու իրանք իրար հետ էին ապրում, ամեն աստծո իր օր լացում էր այդ շունիկը, կարատը, որովհետեւ գզում էր կարատին, ուղղակի սամբո էր անում։ Վզիտակից վերցնում էր, ամենայն անկեղծությամբ չունեմ այդ կադրերը, այսենց բռնում էր վզիտակից ու իր մարմոց են անում, այդ սամբիսներն են անում, այսենց ինքը իրան բոյկան հետ էր գցում, մարմինը իրան խփում էր գետնին ու через себя կարատին գցում էր օդ։ Ու այդ ամեն ինչը ես տեսնելով եմ, որ ամեն օր ասում եմ, էս սենց չի կարա, մեզ տերա պետք, անընդհատ հայտարարություններ, վերջապես մի հրաշք տեր գտանք կարատին, են որ հիմա կարատին տեսնեք։ Այսենց է ինքը իրան զգում։ Այն որ քիչ ամնում գա բոյկային ասես տեսար։ Իմիջայլոց չեմ կարող չհարցնել, ինչի Google-ին էս ամբողջ տարածքը բոյկային այսքան փոջուր։ Որովհետև բոյկան շատ ագրեսիվ շունիկ է, շատ ագրեսիվ է։ Մենք իրան 1 տարուց ավել բաց ենք թողել Բաքում, բայց ինքը չի ադապտանում Բաքին։ Ինքը ծառերը կոտրում է, ինքը չի ենթարկվում, մենք անգամ փորձել ենք կինոլոգի ծառայությունների դիմել, որովհետև ինքը չենթարկվող շատ ակտիվ շունիկ է։ Ես սիրով։ Բարև գանց, քեզ համով ենք բերել։ Բայց ինքը կապիտակ չի լինում ընդհանրապես, մենք չենք թույլ տալիս ինքը կապիտակ լինի։ Չեմ մի քիչ ավելի մոտիկից չեմ կարող։ Որ բացենք կթռնի ձեր վրա, ձեր գեղեցիկ հագուստը կպատրի ամբողջությամբ։ Տեղից տամ ճիշտ է։ Չի կծի, ինքը շատ է, մարդիկ չունեմ։ Բայց իրան ման ենք տալիս, դուրս ենք անում ման ենք տալիս, ինքը վազվզում է բանի մեջ, դաշտի մեջ։
որ իր այդ վազելու գոնե ցանկությունները կարողանա ոնց են ասում, սպառել էլի իր այդ պահանջմունքը, հա։ Գոյական, բայց ավելի շուտ է հայտնվել ձեր տանը, քան Google-ը։ Մենք ավելի ուշ ենք հայտնվել այս տանը, քան Բոյկան։ Բայջան, այդ ոնց է ասել, որովհետև երբ որ տունը հողը Էդգարը գնեց ու սկսեց կառուցապատման արդեն ընթացքը, ճանապարհին մի օր մեքենան աշխատանքից տուն գալուց առավոտյան տեսնում եմ, որ շունիկների մեծ խումբ հարձակված ինչ որ մի բան է գզում։ Մոտիկանում է, որ Բոյկան իր երկու քույրիկների հետ խեղճացած ձակուկներ ու մեծ շունիկները իրան ուտում են։ Վերցնում է, դնում է մեքենան։ Այսպես մտել եմ, ես եմ աղքոչուների։ Հա, մեծ շներից վախենում այն քիդեպ շատ։ Վերեց այստեղ։ Միջև շինարարություն ծրցան։ Ինքը այստեղ է, հետո երկու շունիկներին որդեգրեցին, իրանք հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, ես տենց էլ չգնացի, շունիկները գնացին, երկու հոգի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Բոյկային որոշել եք պահել, թե դեռ չի որդեգրվել։ Չէ, Բոյկան մեր շունիկն է, Բոյկան մեր տան պաշտպանն է, եթե ձեզ նույն չեմ կարող ասել, մի հատ աղմուկ, շշուկ հնարավոր չի։ Ինքը դրան ռեակցիա չտա, որևիցե։ Դրա համար ինքը մի թեթև շարժ եղավ տան մեջ, թեկուզ դարպասից։ Այդ են։ Մի անգամ Դե իմ սիրելի հետևորդներ, հուսով եմ, որ դուք գտաք ձեր բոլոր այն հարցերի պատասխանները, որոնք որ ունեիք Չիխուախուա ցեղատեսակի շունիկների մասին։ Անչափ շնորհակալ ենք Շուշանին այս հրաշքի հետ մեզ ծանոթացնելու համար։ Դե բայց ինչ մեղքս թաքցնեմ, ես Բոյկային եմ սիրահարված։ Ձեզ մնում է ինչ անել, իհարկե, բաժանորդագրվեք մեր ալիքին, ասեք մեկ լայքերը, միացնեք զանգակը, որ առաջիկայում ոչ մի հաղորդում բաց չթողնեք, եւ իհարկե եւս մեկ անգամ ասում ենք, բոլոր նրանք չէ, սուտ եմ ասում, նա ով առաջինը կգուշակի եւ կգրի, թե ով է լինելու մեր հաջորդ հաղորդման հերոսը, ինչ ցեղատեսակի, ինչ կենթանի, շուն, կատու, թութակ, թե չգիտեմ, ով կստանա նվեր իհարկե Bugs Food-ի կողմից։ Այնպես որ սպասում ենք ձեր մեկնաբանություններին։ Պաչիկ։ Դե մենք էլ գնացինք, պակա սիրուն։ Հաջող։ Բոյկա, պակա սիրուն։ Քանի որ ձեզից որևէ մեկը չկարողացավ գուշակել, թե ով է մեր այսօրվա հաղորդման հերոսը, այդ պատճառով մենք նույն խաղարկությունը տեղափոխում ենք հաջորդ շաբաթ։ Պայմանները նույնն են։ Նա ով առաջինը կգուշակի, թե ով է լինելու մեր հաղորդման հերոսը, խոսքը կենթանու մասին է, այսինքն դա լինելու է շուն, կատու, թութակ, թե ինչ-որ ուրիշ մի բան եւ ինչ ցեղատեսակի է այն պատկանում, ապա կշահի Bugs Food-ի կողմից փաթեթ համովիկների իր կենթանու համար։ Այնպես որ սպասում ենք ձեր մեկնաբանություններին։